Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի նախկին վարչապետ Անուշ Ավանդանելյանին։ Բարև ձեզ, պարոն Դանելյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար եւ ժամանակ տրամադրելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Դանելյան, խոսելու ենք ներքաղաքական իրավիճակից։ Այսօր հերևս ամենաամոթալի, ամենախայտառակ, ամենատխուր պատմության էջերն ենք թերթում, հա։ Փողոցներում ցույցեր են, մարդիկ պահանջում են պարտպած ղեկավարի հրաժարականը, սակայն մենք տեսնում ենք, որ կառավարության կաբինետներում նման օրակարգ չկա, այդ մասին հայտարարում է անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Ստեղծված իրավիճակում ինչ ելքեր եք տեսնում, ինչով է ավարտվելու այս իրավիճակը, ցույցեր, բայց ցույցերը ժողովուրդն էլ ասում են, որ ցույցեր, ինչքան ցույցեր, արդեն մեկ ամիս է, ցույցեր են իրականացնում, իրենց բողոքի ձայն են բարձրացնում, բայց ըստ էության Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը ստանձնած Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ժողովրդի պահանջը չի, այլ որոշ անձանց պահանջները, որոշ քաղաքական այսպես ուժերի պահանջը ընդհանրը, եւ երբ լինի ժողովրդի պահանջ, այդ ժամանակ ինքը, ինչպես ասած, պատրաստ է հրաժարական տալ։ Ովքեր պետք է լինեն ըստ Նիկոլ Փաշինյանի, ըստ ձեզ, հա, այդ ժողովուրդը, ինչքան ժողովուրդ պետք է լինի, որ Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ իրականում կա հանրային պահանջ։ Ինչ երկար հարց տվեցիք, աշխատեմ հերթով։ Ինչ մնում է, ասենք, իշխանական ուժերին, որոնք որ այսօր ասում են ժողովրդի պահանջ չկա եւ այլն, իմ կարծիքով իրենք ավելի համոզված են ներքուս, որ իրենք պետք է գնան, քան թե ժողովուրդը, որովհետեւ ժողովուրդը միատար չէ։ Բայց մյուս կողմից, այն որ իրենք ասում են, որ պահանջողները ժողովուրդ չեն, դեռ չգիտեմելով պետք է ժողովուրդը ներկայացնող, ասպես ասած, ուժերից միանա այդ պահանջին, որպեսզի կարողանանք ասել, որ դա իրոք ժողովուրդն է։ Դուք գիտեք արդեն, եւ ժողովուրդն էլ գիտի, հանդիսատեսը գիտի, որ պահանջին միացել են բոլոր նախկին նախագահները, ունենալով հայտնի տարաձայնություններ իրար մեջ, այդ թվում նաև գործող նախագահը, ու դրա մասին արդեն շատ են խոսել կաթողիկոսները, քաղաքական կուսակցությունները, այդ թվում նաև խորհրդարանական կուսակցությունները, որոնք որ ընդդիմադիր են։ Իդեպ կաթողիկոսների, հա, նախկին նախագահների կարծիքները եւս Նիկոլ Փաշինյանը ասաց, որ դա ընդհանրապես կարծիքներ են, եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլեւ նաեւ իրենց իշխող թիմի ներկայացուցիչները առանձին պատգամավորներ նշում են, որ կաթողիկոսը օրինակ ժողովուրդ չի, արաման ժողովուրդ չի ըստ իրենց, ելով պետք է լինի ժողովուրդ, որ իրենք վերջապես հասկանան, որ նրանք պարտված իշխանություն են եւ նրանք պետք է հեռանան։ Մյուս կողմից ինչքան ժողովուրդը սպասի։ Երբ ես ասում եմ, որ իրենք ներքուս համոզված են, որ դա ժողովրդի պահանջն է, բայց ներքուս իրենք պատրաստ չեն իշխանությունը թողնելու, որովհետև այստեղ արդեն շատ խնդիրներ են խաչաձևվում, դա հաստատ համոզված են վախի զգացողությունն է, աթոռը կորցնելու հնարավորությունները կորցնելու, և քաղաքական այդ թվում հնարավորությունները կորցնելու վախն է։ Ես պետք է ասեմ, որ ես ժամանակին հանդիպել եմ այդ հրաժարականը պահանջող և ուժերի և լիդերների հետ։ Դեռևս մեկ ամիս առաջ անմիջապես այդ ուլտիմատումը ստորագրելուց հետո ես այն կարծիքին էի, և հիմա էլ եմ ես մնում այն կարծիքին, որ հիմա առաջնայինը մեր հայրենիքի, մեր երկրի ժողովրդի համար առաջնային անցնցում իշխանապողությունը կլինի, եթե կարողանա հասնել դրան քաղաքական ուժերը։ Դե արդեն մեկ ամիս անցել է մոտավորապես, մենք տեսնում ենք, թե ինչ հնով է գնում այդ պոտենցիալ իշխանապողության պրոցեսը։ Իմ կարծիքով սա, ես դեռ մինչև այսօր չէի ասել, այսօր ասեմ, ճիշտ կլիներ, որպեսզի հանդիպեին այդ արտախորհրդանական ուժերի միասնական թեկնածուն, իդեմս Վազգեն Մանուկյանի, գործող նախագահը, ազգային ժողովի նախագահը և Փաշինյանը, և
միասին որոշեին անցնցում իշխանապահության հարցը։ Սա կլիներ լավագույն տարբերակը, որպեսզի օր առաջ իշխանությունը սկսի գործել, որովհետև ինչպես տեսնում եք հիմա երկիրը, երկիրը չասեմ, իշխանությունները գրեթե փլուզված վիճակում են։ Եվ դե հիմա բոլորն են դրա մասին խոսում, թուրք գալիս է կանգնում է մեր շեմին, ուղղակի բալիս բուն իմաստով, և պետության կողմից պատասխանող չկա, գյուղացիներն են նրանց դեմ կանգնում։ Դա ես ասում եմ մեր պետական սահմանների, ասենք, մասին, բայց խոսքը գնում է նաև մյուս բոլոր ճյուղերում։ Պանդեմիան չի նահանջել, տնտեսությունը կոլապսի մեջ է, տասնյակ հազարավորի, եթե ոչ 100 հազար մենք փախստականներ ունենք, այդ մարդիկ վաղը մյուս օրը դրանց պետք է պահել, որոշում են ընդունել կառավարությունում տրամադրել 350 հազար ընտանիքին, 350 հազարը 1-2 ամսից չի լինի, բայց բյուջեյում պետք է գումար լինի, այդ գումարները չկան, իշխանությունը այսօր անգործության է մատնված, և նրանք իմ կարծիքով, նրանք արդեն ի վիճակի չեն նորմալ գործելու, որովհետև նորմալ գործելու համար նորմալ ղեկավար է պետք, որը կարողանա իր ձեռքը վերցնի, և այս ճգնաժամային իրավիճակում կարողանա որոշումներ ընդունել և երկիրը դուրս բերել այս վիճակից, այդ ղեկավարը մենք այսօր չունենք։ Պարոն Դանելյան, իդեպ միասնական թեկնածուի մասին խոսեցինք Վազգեն Մանուկյանի, Վազգեն Մանուկյանի վրա կանգ առնելը միանշանակ չի ընդունվել հանրության կողմից, օրինակ նշում եմ, որ մենք ունենք Արցախյան պատերազմում հաղթած նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ով սերտ հարաբերություններ ունի, բոլորին է հայտնի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ եւ առհասարակ ռուսական էլիտայի հետ, ինչու օրինակ ոչ Ռոբերտ Քոչարյանը, այլ Վազգեն Մանուկյանը, նման տեսակետներ ևս հնչում են։ Օրինակ հետաքրքիր է այս առումով ձեր դիտարկումը։ Հետաքրքիր հարցնեցիք, բայց պետք է ասեմ, որ նախ եւ առաջ երկու պայման պետք է լինի երկիրը այս վիճակից հանելու համար։ Նախ թեկնածուն պետք է կարողանա երկիրը այդ վիճակից հանել, դա նշանակում է, որ թեկնածուն պետք է ունենա համապատասխան գիտելիքներ, թեկնածուն պետք է ունենա համապատասխան փորձ, որը որ ունեն և Ռոբերտ Քոչարյանը, և Վազգեն Մանուկյանը, բայց թեկնածուն պետք է նաև լինի կոմպրոմիսային բոլոր քաղաքական ուժերի համար։ Այսօր այդ կոմպրոմիսային թեկնածուն Վազգեն Մանուկյանն է, և քաղաքական ուժերը, որոնք որ այսօր, ճիշտ ասած, ոչ թե քաղաքական ուժերը, այլ իշխանության ներկայացուցիչները, որոնք որ դեմ են, որովհետև ես չգիտեմ քաղաքական ուժ, որոնք որ դեմ լինեն Վազգեն Մանուկյանի մասին է խոսքը։ Հանրային ընկալումներով կարող է լինել, որովհետև տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ ունեն, բայց բոլորս պետք է հասկանանք, որ այսօր կոմպրոմիսային թեկնածուն Վազգեն Մանուկյանն է, և ես ձեզ ասեմ, որ այդ կոմպրոմիսը ծնվեց այդ մեկ կամսյա դեգերումներից հետո, այնպես հեշտ չէր գալ կոմպրոմիսային թեկնածուի շուրջը մեկ համաձայնության գալ, և դուք տեսնում եք, որ քանի գնում, քանի ավելանում են այն ուժերը, քաղաքական, հասարակական, որոնք որ համաձայն են Վազգեն Մանուկյանի թեկնածուին։ Իմ անձնական տեսակետս էլ ասեմ, ես միանշանակ գտնում եմ, որ Վազգեն Մանուկյանը այն թեկնածուն է, որը որ կարող է միանշանակ կարող է ղեկավարել այս ժամանակավոր կառավարությունը, սա ևս ուզում եմ շեշտել, որովհետև կառավարությունը պետք է լինի ժամանակավոր, մինչև նոր ընտրություններ, և այստեղ մի նրբություն էլ կա, որ ուզում եմ շեշտեմ, կարծում եմ Վազգեն Մանուկյանը իմ լավ ընկերս է, և ինձ չի նեղանա, այստեղ տարիքային հարց էլ կա։ Վազգենը ավելի տարեց է, և եթե մենք խոսում ենք ժամանակավոր կառավարության մասին, իմ կարծիքով սխալ կլիներ
կարող ուժերը, որ դեռ կարող են երկար տարիներ ղեկավարել երկիրը, գային եւ դառնային ժամանակավոր կառավարության ղեկավար։ Սա ես Քոչարյանի մասով եմ ասում, որտեղ ընտրություններին արդեն կարող են մասնակցել եւ Քոչարյանը եւ մյուս կուսակցական ուժերը եւ լիդերները, որոնք որ այսօր համախմբվել են Վազգեն Մանուկյանի շուրջը։ Կարծում եմ, սա լավագույն տարբերակն է։ Շատ լավ։ Պարոն Դանելյան, այնուամենայնիվ վստահենք բոլորս, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է։ Այսօր կգնա, վաղը կգնա, այնուամենայնիվ գնալու է։ Ենթադրեք, Նիկոլ Փաշինյանը գնաց եւ Վազգեն Մանուկյանի նստեության պետք է ընտրի գործող խորհրդարանը։ Ենթադրենք, գործող խորհրդարանը չընտրեց Վազգեն Մանուկյանին։ Այդ սրա հետ կապված էլ հանրային ընկալումներում տարընթերցումներ կան, օրինակ, ինչ է նշանակում, որ 1 տարի խորհրդարանը պետք է շարունակի աշխատել այս գործող իշխանության ներկայացուցիչները ստեյության պետք է խորհրդարանում զբաղեցնեն իրենց մանդատները միջև նոր ընտրություններ։ Եվ նման տեսակետներ են հնչում հանրային ընկալումներում, որ Վազգեն Մանուկյանի հետ կապ պայմանավորվածություն, որ իշխող խմբակցության ներկայացուցիչները պետք է ընտրեն Վազգեն Մանուկյան, եթե օրինակ չընտրեցին, այս դեպքում ի՞նչ սցենարի են կականատես լինելու։ Մի փոքր խոճուշ ներկայացրեցի հարցս, բայց կարծում եմ հասկանում եմ, որովհետև այստեղ երկու տեսակետ կա, որոնք ստեղծում են այդ ընդհանուր տեսակետը։ Դա մի կողմից էմոցիոնալ ֆոնն է, որ ժողովուրդն ասում են, լավ, չուզեցին, չուզեցին, բայց ի՞նչ է անելու Վազգեն Մանուկյանը։ Եվ երկրորդը դա սահմանադրական կողմն է հարցի։ Առաջինը, ես գտնում եմ, որ ազգային ժողովը ուզի թե չուզի պետք է հաշվի նստի հասարակության քաղաքական ուժերի ժողովրդի տրամադրությունների հետ։ Դե մենք այսօր ականատես ենք լինում, որ իրենց համար դա այդքան էլ է։ Եթե այսօր այդպես է, ես կարծում եմ, որ վաղը այդ հարցը կհասունանա։ Այսինքն վստահ եք, պարոն Դանելյան, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի դեպքում իշխող խորհրդարանական ուժերը կանեն այնպես, ինչպես որ կթելադրի ժողովուրդը։ Ես ոչ մի բանի վրա վստահ չեմ։ Հա, ես ասում եմ հնարավոր տեսակետները։ Չեմ բացառում նաև այն սցենարը, որ դուք նշեցիք, բայց ես գիտեմ, որ եթե իսկապես իշխանական ուժերը բանական մտածողություն ունեն, նրանք պետք է հաշվի նստեն ժողովրդի կարծիքի հետ, որովհետև եթե հաշվի չեն նստում, դա արդեն կարող է բերել տարբեր տեսակի անկանխատեսելի իրավիճակներ, որոնք որ այս վիճակում մեր երկրի ամենավատ սցենարը կարող էր լինել։ Եվ երկրորդ կողմը այդ հարցի, դա սահմանադրական ճանապարհն է։ Գիտեք, մենք ուրիշ սահմանադրական ճանապարհ չունենք, ասենք նույն Վազգեն Մանուկյանին վարչապետ ընտրելու։ Ուզենք թե չուզենք, իրեն պետք է ընտրի ազգային ժողովը, որպեսզի նա լինի լեգիտիմ կառավարության ղեկավար եւ կարողանա կազմակերպել հաջորդ ընտրությունները եւ երկիրը դուրս բերի այս վիճակից։ Պարոն Դանելյան, Վազգեն Մանուկյանը իր վերջին հարցազրույցում անդրադարձել էր նաև Արցախի հարցին եւ մասնավորապես նշելով, որ Արցախի հարցը պետք է վերականգնվի եւ որ պետք է գնանք ռևանշի։ Սա ի՞նչ է նշանակում ըստ ձեզ։ Այսինքն պետք է պատրաստենք նոր պատերազմի, որպիսի կորսված տարածքները հետ վերադարձնենք, թե առհասարակ այս առումով ձեր մեկնաբանությունն է հետաքրքիր։ Դե գիտեք, ես օրինակ պատմության մեջ չգիտեմ երկիր, որ հոժարական հրաժարվի իր տարածքներից նախ, եւ երկրորդը, ես ռևանշ բառը չեմ լսել, ճիշտ ասած։ Ասել եմ։ Այդպես է ասել, հա, ես չեմ լսել ռևանշ հենց այդ տերմինը, բայց իմ կարծիքով դա նշանակում է այն, որ մենք պետք է շարունակենք բանակցությունները Մինսկի խմբի շրջանակներում, որպեսզի հետ բերենք կորսրածը։ Եվ այսօրվա իրադրությունը այն, որ մենք տեսանք Մինսկի համանախագահների ժամանումը եւ նրանց հարցադրումները միջև այդ, դա հուշում է այն մասին, որ բանակցությունները իրոք պետք է շարունակվի եւ այդ հնարավորությունը կա ինչ-որ բան հետ բերել, ինչ-որ բան հետ կորզել։
Չնայած այս խայտալակ փաստաթղթին, որի արանքներում, ինչպես ասում են, տողերի արանքներում Սատանան է թաքնված, եւ այստեղ արդեն հմուտ ղեկավարից է կախված, թե ինչ կարող է այդ տողերի արանքներում հետ կորզել, հետ բերել եւ չգիտեմ ինչքանով է դա լավատեսական ընդում այդ ռեմանշ կոչվածը, բայց ամեն ինչ պետք է արվի, որպեսզի կարողանանք եղած այդ փաստաթղթի շրջանակներում հետ բերել այն, ինչ հնարավոր է։ Իդեպ պարոն Դանելյան, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները օրերս այցելել էին տարածաշրջան, եղան Երևանում, Բաքվում, սակայն Արայիկ Հարությունյանը, նրա խոսնակը Վահրամ Պողոսյանը ասաց, որ Արայիկ Հարությունյանը Մինսկի համանախագահներին չի ընդունել։ Սա կարծում եք Արայիկ Հարությունյանի կամքով էր, թե ՌԴ-ի հետ համաձայնեցված էր եւ արդյոք սա ինչ մեսիջ էր։ Չգիտեմ, ես ճիշտ ասած տեղեկություն չունեմ, ես կարդում եմ այն, ինչ որ դուք եք կարդացել, որտեղ ի սկզբանե հայտարարեց, որ Արայիկ Հարությունյանը պետք է գա Երևան եւ պետք է հանդիպի իրենց հետ, հետո հայտարարեց, որ ինքը չի հանդիպել, հիմա տարբեր մեկնաբանություններ են արվում, մի կողմն ասում է, որ Ադրբեջանը այդպիսի պայման է դրել, որ իրենք չպետք է հանդիպեն Ղարաբաղի ներկայացուցիչի հետ, եւ մյուս կողմը ասում է, որ Արայիկ Հարությունյանը չի հանդիպել, որովհետեւ չի եղել Ռուսաստանի ներկայացուցիչը այդ Մինսկի համանախագահների հետ։ Ես չգիտեմ, ես ասում եմ այն, ինչ որ կարդացել եմ։ Պարոն Դանելյան, ինչ է կարծում այսքանից հետո Մինսկի համանախագահների այդ ձևաչափը մնալու է թե ոչ, որովհետև Արայիկ Հարությունյանի արտաքին հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանը իրավունքի հետ զրույցում նշել էր, որ հնարավոր է Մինսկի համանախագահների խումբը, հա, ամեն դեպքում կմնա, բայց հնարավոր է նոր ձևաչափեր ստեղծվեն։ Ձեր դիտարկումը։ Դե ամեն ինչ հնարավոր է, բայց մենք պետք է անենք այն, ինչ մեր շահերից է բխում։ Ո՞ն է մեր շահերից այս պահին։ Մեր շահերից իմ կարծիքով այս պահին բխում ենա, որպեսզի մենք բանակցությունները ամեն ինչ անենք, որպեսզի բանակցությունները շարունակենք Մինսկի խմբի շրջանակներում։ Որովհետև նոր ֆորմատը ես հասկանում եմ ինչի մասին է խոսքը, եթե նոր ֆորմատի մասին է խոսում, նոր ֆորմատը դա արդեն Թուրքիա, արդեն Իրան եւ այլն եւ այլն։ Դա չեմ կարծում, որ բխում է մեր շահերից։ Պարոն Դանելյան, Արցախում օրինակ կան մտավախություններ, որ Արցախը կարող է հանկարծ հայտնվել Ադրբեջանի կազմում։ Դուք նման, այսպես, պատատեսական միտումներ տեսնում եք։ Հանկարծ ես չգիտեմ, ինչպես կարող է հայտնվել Ադրբեջանի կազմում։ Դա չնայած հանկարծակի բաներ լինում են, որոնք որ մենք երբեք ամենավատ երազներում նույնիսկ չէինք կարող, օրինակ Շուշիի հանձնում, որը մինչ օրս շարունակում է հանելուկ մնալ։ Այո։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական զառանցանքը հայտնեց, որ Սևանը, Երևանը եւ Զանգեզուրը իրենց պատմական հողերն են եւ որ դրանք պետք է հետ վերադարձվեն։ Դրան զուգահեռ նույն օրը Ադրբեջանում Էրդողանը հիշեց իրենց ռազմական նախարար Էնվեր Փաշային, նշելով, որ Էնվեր Փաշայի հոգին փառավորվեց։ Այսինքն ակնհայտ է, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի ախորժակը գնալով մեծանում է։ Իսկ ստեղծված իրավիճակում փոխանակ մենք համապատասխան, այսպես պատասխան տայինք, ընդհանրապես լսեցինք վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանի ոչինչ չարսող հայտարարությունը։ Այս պարագայում ավելին իշխող խմբակցության պատգամավորներից Անդրանիկ Քոչարյանը ազգային ժողովում հայտնել էր հետևյալ տեսակետը, որ պետք է հաղթող երկրի հետ երկխոսություններ սկսենք։ Ինչ երկխոսություններ ցես կարող են նկատի ունենալ, երբ ակնհայտ է, որ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են իրենց ծավալապաշտական նկարտումները։ Ну, գիտեք, ես դրանք այնքան անհետ են հնչում, որ եւ դրանց մասին արդեն այնքան են խոսվել, որ միայն ծույլը չի անդրադարձել այդ մեկնաբանություններին, ես չէի ուզել արդեն իջնել այդ մակարդակին, դա ես չեմ գտնում, որ մեր մակարդակի արդեն խոսակցություններին։ Դրանք, գիտեք, հոգևարքի մեջ գտնվող իշխանության, այսպես ասած, այն, որ խեղդվողը ասում են, փրփուրներից է բռնում, այդ հայտարարություններն են։
Նոր քիչ ավելի ձեր հարցը որ կարող է Արցախը հայտնվել Ադրբեջանի կազմում։ Գիտեք, ոչ միայն Արցախը, ուղղակի կարող են Սյունիքի գյուղերը հայտնվել Ադրբեջանի կազմում, եթե մենք այսպես ծնկի եկած վիճակի վերջ չկանգնենք, ապա ամեն ինչ հնարավոր է։ Այսօր իշխանությունը գտնվում է ծնկի եկած վիճակում։ Եվ դրանից է, որ ոչ Ալիևը, ոչ Էրդողանը իրենց այդ նկարտումներին համապատասխան մեր ղեկավարներից չեն ստանում արձագանք։ Եվ առաջին հերթին հենց անվտանգության հարցերից ելնելով է, որ մենք պետք է օր առաջ այս իրականացնենք իշխանափոխություն մեր երկրում։ Պարոն Դանելյան, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ իրենք էլ վստահ են, որ եկել այն պահը, որ իրենք պետք է գնան, ստեղություն ասեն եւ գնան։ Ըստ ձեզ, երբ են այդ վախերը հաղթահարելու ձեր նշանը եւ հասկանալու, որ այլևս վերջ գնալու են, որովհետեւ ժողովուրդը ասում է ինչքան մի ամիս անենք ցույցեր, երկու ամիս անենք, մարդիկ իրենց սուքը թողած, իրենց անհայտ կորածների, ընկերիների խնդիրները թողած, զոհված մեր տղաների խնդիրները թողած, դուրս են գալիս ստիպված փողոց, բայց մարդիկ էլ են հոգնելու, բնականաբար հոգնելու են։ Ի վերջո, երբ է իշխանափոխություն իրականացվելու ըստ ձեզ։ Գիտեք, ճիշտ ասած, ես չեմ ընդունում այդ հարցադրումը, որ մարդիկ կարող են հոգնել։ Ինչ է նշանակում մարդիկ կարող են հոգնել։ Այսինքն մենք հոգնենք, նստենք մեր տներում եւ սպասենք, որ թուրքը գա, մտնի մեր ներքանցքերը։ Մարդիկ ուզում են հասկանան, ինչքան ժամանակ է պետք։ Մարդիկ դուրս են գալիս։ Մենք տեսնում ենք, որ մարդիկ այդ 2.5 տարիների ընթացքում, որ էйֆորիկ վիճակի մեջ էին, արդեն ակնհայտորեն իրենք արդեն այդ էйֆորիկ վիճակից դուրս են եկել։ Բայց մարդիկ ուզում են հասկանալ, ինչքան է տևելու այդ ցույցերը, բողոքի ակցիաները, որոնց շատ նորմալ գնում են, մասնակցում են մարդիկ, բայց ինչքան է տևելու, դա են ուզում հասկանան։ Երբ է վերջանալու այս ամենը, ինչպես են Նիկոլ Փաշինյանը գնալու եւ իր թիմը, երբ Նիկոլ Փաշինյանը գնալու է այն ժամանակ, երբ ժողովուրդը իսկապես դուրս կգա փողոց եւ կհասնի դրան։ Հիմա էլ է դուրս գալիս փողոց։ Դա այն պրոցեսը չի, որ գիտեք 1-2 օրվա ընթացքում պետք է լուծվի։ Լավ, հիմա ես դուք ինչ եք ուզում, որ ես ձեզ պատասխանեմ։ Իհարկե համաձայն եմ ձեր հետ, որ կան զովացների հարցը, կան գերիների հարցը, կան անհետկորածների հարցը, բայց մենք տեսնում ենք, որ քանի այս իշխանությունը կա, այդ հարցերը չեն լուծում, ձգձգվում են։ Այդ հարցերը լուծում են մերտեղ ուրիշ պետություններ։ Այս մի խումբը, որ հետ վերադարձավ գերիների, դա մեր իշխանությունն չէր որոշել այդ հարցերը։ Այդ հարցերը որոշել են Ռուսաստանի Դաշնությունը եւ նրա նախագահը։ Իսկ ինչ մնում է մնացած անհետկորածների եւ գերիների մասով, իրենց ներկայացուցիչները, հարազատները տեսնում են, որ իշխանությունից նրանք չեն կարողանում հոդաբաշխ մի բան լսել, թե երբ պետք է կարողանան հետ վերադարձնել, ինչ է արվում, որպեսզի նրանք հետ վերադարձնեն կամ գտնեն այդ մարդկանց, որոնք անհետկորած են, եւ որպեսզի դա արվի, պետք է լինի իշխանափոխություն։ Երբ է լինելու այդ իշխանափոխությունը, պարոն Դանելյան։ Երբ որ լինի, ես դες կասեմ։ Պարոն Դանելյան, առաջադառնանք Արցախին։ Դուք ինքներդ պատերազմի թեժ օրերին եղել եք Արցախում նախկին նախագահների հետ եւ գիտեիք, թե ինչ է կատարվում իրականում ներսից։ Եվ այդ մասին չէինք բարձրաձայնում հասկանալի պատճառներով, որովհետեւ վստահ էինք մենք 44 օր շարունակ, թե դուք գիտեիք իրականում ինչ է կատարվում դուք եւ գեներալիտետը, բայց այնուամենայնիվ իշխան մեր երկրի այդ մասին չէինք բարձրաձայնում եւ 44 օր շարունակ մեզ կերակրում էին հաղթանակի մասին փաստորեն սին լուրերով։ Իրականում կխնդրեի առանձնացնել 3 կարևոր փաստեր, որոնք եթե լինեին, մենք այս պատկերը չէինք ունենա։ Դե դուք հիշում եք մեր զրույցը Ստեփանակերտում պատերազմի օրերին, երբ ես իմ կարծիքը այն ժամանակ ձեզ ասում էի, խնդրելով որ չհրապարակվի, քանի որ պատերազմ է գնում, բայց առաջի 2-3 օրը արդեն ես արդեն տեսա, որ ինչ-որ մի բան այն չէ։ Սա այն դեպք չէ, երբ հայտարարվել է մեզ պատերազմ եւ մեր ամբողջ ժողովուրդը, պետությունը պատրաստվել եւ գնացել է պատերազմի։ Նախ նշեմ, որ այնտեղ Ստեփանակերտում ես
սպասում էի, որ այնտեղ համաժողովրդական համախմբում կտեսնեի, բայց ժողովրդի կողմից, եթե ես տեսա այդ համախմբումը, իշխանությունների կողմից այդ թվում և Հայաստանի, և Ղարաբաղի, ես տեսա, որ այն սևերի և սպիտակների բաժանումը շարունակվում է։ Փաստերը ես ձեզ այն ժամանակ էլ դեղասեցի և դուք ինքներդ էիք դա տեսնում, որովհետև այցելում էիք այդ գրասենյակները, մեր գեներալիտետի մեծ մասը, ավելի ևս այն գեներալները, որոնք հաղթանակ էին տարել և առաջին պատերազմում, և ապրիլյան պատերազմում, նրանք անգործության էին մատնված։ Դրա մասին արդեն խոսվել է, այդ մասին արդեն ասել է և երկրորդ նախագահ Հայաստանի, Արցախի առաջին նախագահ, և շատերն են այդ մասին խոսել։ Դա առաջինը, երկրորդը ինձ զարմացրեց, երբ արդեն հոկտեմբերի 5-ին, 6-ին ես տեսա, որ ինձ արդեն դա ասում էին բանակից, որ համալրում չկա, հույսները դրել էին կամավորների վրա և առաջին զանգը դա հնչեց, երբ վարչապետը դիմեց ժողովրդին, թե ով ինչ ունի բուշլատ, կասկա և այն հավաքեք և գնացեք պատերազմ։ Սա ճիշտ ասած ես շոկի մեջ էի այդ հայտարարությունից, պատերազմի ընթացքում ունենալով արդեն 30 տարվա բանակ, ունենալով երկու պետություն և այդպիսի հայտարարություն կարելի էր անել 90 թվականին, երբ դեռ բանակ չունեին կազմավորված և չկար այդ պետությունը, որ ով ինչ ունի, հավաքեք և գնանք հայրենիքը պաշտպանելու։ Բայց միաժամանակ պետք է ասեմ, որ դա նաև սկսեց իմ մոտ կասկածները առաջացնել, որ ինչ որ մի բան այն չէ, որովհետև եթե սթափ գնահատում ես իրավիճակ, այդպես պետք է չլիներ։ Իմ կասկածները սկսեցին խորանալ նաև այն ժամանակ, երբ ես տեսա, թե ինչպիսի հեշտությամբ թուրքերը ոտքով կարողացան մտնել Հադրութ, կարողացան մտնել Տող, իդեպ ասեմ, որ մենք մի քանի ամիս առաջ Տողում ավարտել էինք եկեղեցու վերանորոգումը, ամեն ինչ միջև վերջի պարագաները նույնիսկ գնել էինք և հոկտեմբերին պետք էր բացումը լինել, Սրբազանի հետ մենք պայմանավորվել էինք և երբ նրանք մտան Տող, ես կարողացա Տողի բնակչության հետ, նրանց հետ մենք աշխատել էինք և ես ունեի այդ կապը, նրանք ասում էին, որ ադրբեջանցիները ոտքով մոտավորապես մի 50 հոգի մտան գյուղ և գյուղը վերցրեցին։ Նույնը կատարվել էր նաև Հադրութում։ Սա ևս իմ մոտ սկսեց արդեն կասկածներ հարուցել, որը որ ամրապնդվեց հետո արդեն, երբ ես տեսա, թե ինչ արագությամբ Ջեբրայելից ադրբեջանցիները շարժվում են դեպի Զանգելան և դեպի Կուբատլի։ Մերոնք այնպիսի արագությամբ էին նահանջում, որ ադրբեջանցիները նույնիսկ մերոնց հետ չէին հասցնում մերոնց հետևից։ Դա իմ անձնական տեսակետն է, ես չգիտեմ հետագայում իհարկ է պետք է լինեն այսպիսի խայտավակ կապիտուլացիայից հետո, պետք է ստեղծեն անձնաժողովներ, պետք է իմ կարծիքն է, որ պետք է գործ հարուցվի, անպայման պետք է հարուցվի գործ և դատակնություն պետք է կատարվի, թե ինչպես այդ ամենը, ինչու այդ ամենը կատարվեց։ Իմ մոտ հասունացավ մի այսպիսի միտք, որ երևի պայմանավորվել են իրար հետ, որ որոշ տարածքներ հանձնեն, որպեսի Ղարաբաղի հարցը դրանով վերջնականապես լուծվի, բայց մյուս կողմից ինձ համար միջև հիմա հանելուկ է մնում, թե ինչու տվեցին Հադրութը։ Ես Արցախ շատ լավ գիտեմ, 5 մատրից նման գիտեմ, յուրաքանչյուր կացան, թուփ ծավ գիտեմ։ Հադրութը գրավելու համար, գիտեք,
գրավելուց հետո հադրութի շրջակայքը պետք է լիներ ադրբեջանական դիակներով, զրահատեխնիկայով, կուտակված, ինչպես որ դա Ստալինգրադում էր, գիտեք, որտեղ հադրութը գտնվում է վերևում, իսկ ադրբեջանցիները պետք է ստորոտից, Արաքսի ստորոտից գային եւ հասնային հադրութի բարձունքները։ Հադրութի անկումը անգամ հադրութի քաղաքապետի համար էր զարմանալի, այո, զարմանալի էր, երբ ինքը հենց ինձ հետ զրույցում նշում էր, որ ընդամենը փողոցային մարտեր են եւ երբ մենք ասում ենք մենք կարողանանք, մեզ ասացին, որ դուրս եկեք վերջ։ Ընդամենը 25-30 հոգանոց փողոցային մարտեր էին դեր ունենում։ Այո, քաղաքը պետք է պաշտպանեին, ոչ թե քաղաքապետ, այլ բանակը պետք է պաշտպաներ։ Կամ եթե բանակը ի զորուչ էր։ Նախորդ դրան պետք է Քարինտակում։ Նույնը տեղի ունեցավ Քարինտակում եւ Շուշիում։ Այո, երբ որ բնակիչներն էին ընդամենը պաշտպանում, Քարինտակի բնակիչները այդ մասին նաեւ բարձրացել էր Շուշիի քաղաքապետը, որ վերջին օրերին, երբ կարողացան հակագրոհը հետ շպրտել, ես ձեզ ավելի վատ բան ասեմ, նույնը կարող էր կրկնվել նաեւ Ստեփանակերտում, եթե ռուսները ժամանակին չմտնեին։ Այո, իդեպ ռուսները ըստ էության ռուսները մեզ փրկեցին, թեև կարծում եմ հակառուսական թեպը հիմա նայելով պիտի ասի, որ ռուսամետ ենք, այնուամենայնիվ կա ունենք այն, ինչ ունենք։ Իրականում այսօր, ինչպես եւ դարերի ընթացքում, այսօր Ռուսաստանը ապացուցեց, որ մեր անվտանգության երաշխավորն է, մեր ռազմավարական գործընկերը մնում է եւ կա Ռուսաստանը։ Սակայն պարոն Դանելյան, մենք տեսնում ենք Արցախում, հենց օրերս տեսանք, որ գյուղերի հետ կապված այդ խնդիրը երբ առաջացավ, Արցախի ընդդիմադիր կուսակցության ղեկավար, իդեպ հանրության մեջ հայտնի Նիկոլ Փաշինյանի մտերիմ ընկեր Խանումյանը, հակառուսական ցույցեր էր կազմակերպում, որտեղ որ տեղակայված են ռուսական խաղապազորքերը եւ այդ մասին շատ ակնհայտ էր խոսում։ Սա ինչ միտում ունի, քանի որ այդ հակառուսական այսպես դրամատրությունները քիչ-քիչ ներխուժում են նաեւ Երևան։ Գիտեք, այդ դրության ժամանակ, երբ որ խոսքը գնաց այդ երկու գյուղերի մասին, միջալյուծ հիմա ես դա կպարզաբանեմ, հակառուսական ցույց անել Ստեփանակերտում, դա գիտեք անհետեւությունների գագաթնակետն է։ Դրա կարիքը ես չէի տեսնում, որովհետև եթե հարց ունեին, եթե իշխանությունները դիմեին, նրանք իշխանությունների հետ հաշվի չնստեին, չընդունեին եւ այլն եւ այլն, դրանից հետո ինչ որ ինքնաբուխ ցույցեր արվեին, ես դա կհասկանայի։ Բայց գնալ ցույցերով ժողովրդին հավաքել, թե ուզում ենք բան խոսենք, ինչ որ բաներ խոսենք այդ գյուղերի մասին խաղապահների հետ, գիտեք, դա արդեն մանիպուլյացիա է այդ գյուղերի մասին։ Ես չգիտեմ ինչու, միտումնավոր թե չիմանալով, բայց խոսք գնում է հին թաղեր եւ Խծաբերդ գյուղի մասին, բայց Խծաբերդից վերև մեծ թաղերից եւ Խծաբերդից ավելի վերև դեպի Բարձունքը մենք ունենք Արփագետի գյուղը եւ ունենք Սպիտակաշեն գյուղը, որը որ Սպիտակաշենը զրույց կառուցվեց դեպրես կառավարության նախագահի եւ Արփագետիկը վերաբնակեցվեց, դրանք արդեն Սարի Բարձունքում են գտնվում այդ 4 գյուղերը, եթե 2 գյուղերն անցնում են ադրբեջանցիների, այն մյուս 2-ն էլ են պետք է անցնեն, որովհետև արդեն անհնար է դառնում դեպի այդ գյուղ ճանապարհ ունենալ։ Բացի դրանից, որ այնտեղ խոսքը գնում է 4 գյուղերի մասին, Միջալյոց միջև Արփագետի հասնել, այնտեղ 1 գյուղ էլ կար, Պետրոսաշեն գյուղը, որը որ բնակեցված չէր մեր ժամանակ, այսինքն 5 գյուղերի մասին է գնում խոսքը, իսկ ինչ մնում է այդ Բարձունքի մասին, պետք է ասեմ, որ դա շատ ստրատեգիական, ռազմավարական առումով շատ կարևոր կետ է, դա ամենամոտ կետն է Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև, Կողնիձորից միջև Սպիտակաշենը մի քանի կիլոմետր է, եթե մենք դա հանձնում ենք ադրբեջանցիներին, մենք 10 կիլոմետրերով
մեր կապը Հայաստանի հետ կտրվում է։ Հիմա անցնեմ հաջորդ գյուղերին։ Երբ ես լսեցի, որ ադրբեջանցիները մտել են 5 թաղեր, ես ամիջապես հեռախոսազրույց եմ ունեցել Արցախի անվտանգության խորհրդի նախարարի հետ, Վիտալի Բալասանյանի հետ, եւ ասացի, որ իմ կարծիքով, եթե նրանք խծաբերդը եւ մեծ թաղերը վերցնեն, հաջորդը կլինի Արփագետիկը եւ Սպիտակաշեն, դրանից հետո նրանք պետք է գան եւ Քիրսավանով հասնեն Շուշիի շրջանի Բերդաձոր։ Դրանք երկու գյուղերն են, Մեծշեն եւ Հինշեն գյուղերը, որոնք եւս մեզ համար շատ մեծ ստրատեգիական նշանակություն ունեն, որովհետեւ կապը Հայաստանի հետ միայն մեր ռադիո անտենաները գտնվում են Մեծշենի բարձունքում։ Իմիջիալյոց ասում, որ պատերազմի ժամանակ օպտիկա ոլոկնային այդ մալուխը կտրվել էր, կաբելը, այսպես ասած, եւ կապը միայն պաշտպանվում էր այդ անտենաների միջոցով։ Եվ խնդրեցի, որ ինքը անձամբ զբաղվի դրա մասին, ասեմ, որ շատ արագ Վիտալի Բալասանյանը սկսեց դրանով զբաղվել, ես կապվեցի կապավորների հետ, որոնք աշխատանք էին տանում այնտեղ, եւ նրանք ասացին, որ երկու անտենաներից մեկում իրենք հասցրել են աշխատանքներ տանել, որպեսզի թողունակությունը ավելացնեն կապի Ստեփանակերտ, բայց մեծ շեն գյուղում եկել մերոնք, եկել եւ ասել են, որ իրենք պետք է անհապաղ դուրս գան, որովհետեւ թուրքերը գալիս են եւ մտնում են այդ գյուղը։ Նորից եմ կապվել Վիտալի Բալասանյանի հետ, խնդրել եմ, որպեսզի կապվի խաղապահների հետ, որ թույլ տան մերոնց մտնեն եւ վերականգնեն այդ անտենաները, եւ ասեմ, որ այդ վերականգնողները ես չեմ ուզում իրենց անունը տալ, որովհետեւ համաձայնությունը չեմ ստացել, լրացուցիչ կասեմ, եթե իրենք համաձայնություն տան, այդ բոլորը արվում է բարեգործական հիմունքների վրա, հիմունքներով, այսպես ասած, նրանք նաև աշխատանքներ են տանում, որպեսզի այսօր Ստեփանակերտ քաղաքում 2, 3 եւ 4G ինտերնետի համար հզորություններն ավելացվի։ Ուզում եմ շեշտեմ, որ այդ Մեծշեն, Հինշեն գյուղը մեզ համար ստրատեգիական շատ մեծ նշանակություն ունի կապը պահպանելու համար, կոմունիկացիաների համար։ Եթե մենք կորցնեցինք այդ բարձունքի անտենան, մենք ստիպված պետք է լինենք նոր տեղ մանգալու, որը որ հնարավոր է, ինչքան որ ես եմ հիշում, Սոտքից դեպի Հաթերքում գտնվող անտենան, բայց հիմա ես չեմ կարող ասել, թե այն կետը, որը որ մենք ժամանակին ուսումնասիրել ենք Սոտքում, հիմա մեր կողմն է, թե արդեն անցել է Ադրբեջանի կողմը։ Պարոն Դանելյան, տեսեք, 44 օր շարունակ մեզ վստահեցնում էին, որ Արցախը անառիկ է եւ Արցախը պաշտպանվում է, թե մեր տղաները ամեն ինչ անում էին, բայց ունենք այն, ինչ ունենք։ Եվ օրինակ Ռիմի հայ համայնքի ղեկավար Սամվել Մարտոյանը մեզ այդ զրույցում նշել էր, որ կարելի է փաստել եղածը, այսպես համադրելով, որ այս պատերազմը իրականում վաճառված էր։ Դուք կիսում եք այդ տեսակետը, թե ոչ, հաշվի առնելով, որ դուք եւս գնահատականներ հնչեցրեցիք, որոնք եթե վերլուծում ենք, ստացվում է, որ իրականում կամ վաճառված էր, կամ ես ասեմ իմ տպավորությունները, վաճառված ասելու համար պետք է փաստ ունենամ, ես չեմ կարող ասել վաճառված, բայց կարող եմ միանշանակ ասել իմ կարծիքը, որ իմ որը հիմնված է այն փաստերի վրա, որոնք որ ես նշեցի, իմ կարծիքով ինչ որ պայմանավորվածություններ եղել է։ Ես դες հիշեցնեմ մեր զրույցը Ստեփանակերտում, դա առաջի շաբաթներն էր, մինչև ամսի 10-15, երբ դուք ասում էիք, որ հաղթում ենք, ամեն օր ասում են, որ հաղթում ենք, Շահումյանը ինքը վերցրել Գետաշեն, բան եւ այլն, եւ ես դες ասում էի, որ շատ վատ է, եւ դուք ասում եք, դե լավ, պարոն Դանլյան, ինչի եք վախեցնում ինձ, իսկ ես ասում էի, որ շատ վատ է, դուք հարցնում եք ինչու, ես միշտ ասում եմ, որ պատերազմից հետո կխոսենք պատերազմից հետո։ Այո։ Հա, հիմա ես այդ ամեն ինչ ասում եմ։
Պարոն Դանելյան, հնարավոր է նման այն պայմանավորվածություն, ինչպիսին որ ունեցանք Արցախում, ունենանք նաև Սյունիքի հետ կապված, որովհետև համայնքապետեր, քաղաքապետեր ահազանգում են, բնակչությունը ահազանգում է, որ Սյունիքը ևս վտանգված է, այդ մասին ահազանգում են նաև ռազմական փորձագետներ, քաղաքական գործիչներ, այ հնարավոր համարում եք այդ սցենարը, որովհետև օրինակ երեք Սյունիքի մարզպետը Մելիք Սետպողոսյանը նշեց, որ 800 մետրը այսպես թե այնպես տալու ենք, հենց ինձ հետ զրույցում ասաց, որ 800 մետրը այսպես թե այնպես տալու ենք, իսկ մնացածի հետ կապված դեռևս բանակցություններ են ընթանում, այսինքն ստացվում է, որ Սյունիքից որոշ հատվածներ են զիջվելու, այնուամենայնիվ իրենց հայտնի այդ GPS-ի միջոցով։ Նախ հիշեցնեմ այդ մարզպետին, որ ինքը ոչ սահմանադրական, ոչ օրենսդրական, ոչ մի լիազորություն չունի որոշում ընդունելու 800 մետր կամ 8 մետր տալու են թե չեն տալու։ Տեստերության նրան իր ղեկավարները։ Մարզպետը, նրա ղեկավարները նույնպես, չկա Հայաստանում մեկ մարդ, որ կարող է անձնապես որոշում ընդունել տարածք տալու մասին, որովհետև սահմանադրությամբ տարածքային հարցերը պետք է որոշվեն հանրաքվեով։ Այսօր պետական ինստիտուտները, որոնք որ պարտավոր են պաշտպանել սահմանը, մատնված են անգործության, սկսված բանակից, մեր սահմանապահ ուժերից և վերջացրած կառավարությունով և կառավարության ղեկավարով, վարչապետով։ Սա մեկ։ Երկրորդը, հնարավոր է, թե ոչ Սյունիքի մասով, եթե ես հիմա ասեի, որ դա հնարավոր չէ, ես կլինեի նաև երևի թե ամենամիամիտ մարդը։ Այսպիսի խայտառակ կապիտուլացիայից հետո, այսպիսի խայտառակ փաստաթղթից հետո, ես կարծում եմ, որ ամեն ինչ հնարավոր է, դրա համար որ առաջ պետք է այս իշխանությունը փոխվի։ Արցախում գիտեք, որ վերջին օրերին հետաքրքիր քաղաքական վերադասավորումներ են տեղի ունենում։ Ձեզ համար Արցախը շատ հոգեհարազատ է և հետաքրքիր է ձեր դիտարկումը այդ քաղաքական վերադասավորումների ֆոնի վրա։ Օրինակ, մենք տեսանք, որ Արցախում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար նշանակվեց Մանե Թանդիլյանը, ով Հայաստանում նախարար եղած ժամանակահատվածում որևէ փայլել հակառակը, նա ինչի մասին որ ընդդիմանում էր, երբ որ ընդդիմության ներկայացուցիչ էր, շատ հանգիստ այդ ռեֆորմները կյանքի բերեց, հենց նույն կուտակայինի հետ կապված և մնացած այլ խնդիրների հետ կապված։ Եվ ըստ էության մենք տեսանք, որ Արցախում նշանակվեց մեկը, ով ոչինչով չի փայլել այդ ոլորտում։ Գիտեք, ինձ համար շատ դժվար է հիմա ինչ-որ կարծիքներ հայտնել այդ քաղաքական վերադասավորումների մասին, որովհետև ես տեղյակ չեմ, թե դա ինչպես է կատարվում, ինչու է հենց այդպես կատարվում։ Ես նույնիսկ Վիտալի Բալասանյանի հետ այս վերջի 3 օրը ամեն օր շփվելով կոնկրետ հարցերով, ես չեմ անդրադարձել այդ հարցերին, թե ինչպես ինքը հայտնվեց այդ պաշտոնին ու այլը, դրա մասին չեմ խոսել և դժվար է ինձ համար կարծիք հայտնել։ Ինչ մնում է Մանե Թանդիլյանի այստեղից տեղափոխվելուն Արցախ, ասեմ, որ սա առաջին դեպք չէ, իմ կառավարության մեջ էլ կային Հայաստանից տեղափոխված կադրեր։ Ես գնահատում եմ Հայաստանից տեղափոխվելու մասին չէ խոսքս, նկատի ունեմ, որ այսօր ինչպես երբևէ այնտեղ պետք են պրոֆեսիոնալ իրենց գործին տիրապետող մարդիկ, պրոֆեսիոնալ գնահատական ես չեմ կարող տալ Տիկին Թանդիլյանին, որտեղ ես իրեն չեմ ճանաչում և չեմ էլ աշխատել իր հետ, դժվար է ինձ ինչ-որ բան ասել։ Համենայն դեպս կարող եմ հույս հայտնել, որ եթե նա այստեղից տեղափոխվել է Արցախ, ինչ-որ մի բանով կարող է օգտակար լինել։ Պարոն Դանելյան, եվ մի այսպիսի հարց, մենք ձեզ կտեսնենք նոր կառավարությունում, հնարավոր համարում եք։ Գիտեք, երբ ես արդեն ղրիմում վերջացրեցի իմ քաղաքական կարիերան, ես բոլորին միշտ ասում էի, որ ես հոգնել եմ այդ քաղաքական կյանքից և ես ուզում եմ ուրիշ կյանքով ապրել։ Արցախը դա մի ուրիշ բան էր, ես դա ոչ թե համարում եմ կարիերա,
այլ համարում եմ հնարավորություն հայրենիքին ծավալելու, որովհետև ամբողջ կյանքս ես հայրենիքից դուրս եմ եղել, ծնվել, մեծացել եմ Հայաստանից դուրս, եւ ես համարում եմ, որ պրակտիկ իմ քաղաքական կենսագրությունս ես ավարտել եմ։ Եվ չէ ուզենա ես հիմա մտնել քաղաքականության մեջ, ինչ-որ պաշտոններ զբաղեցնել։ Ասում են, բայց որպես քաղաքացի, որպես Հայաստանի քաղաքացի, ես միշտ ունեցել եմ, դուք լավ գիտեք, ակտիվ պոզիցիա, եւ այդ պոզիցիան պետք է շարունակվի։ Եվ իմ բոլոր հնարավորություններս ես օգտագործելու եմ իմ հայրենիքին, իմ ժողովրդին, Հայաստանին օգտակար լինելու համար։ Իմ բոլոր փորձս, գիտելիքներս այսուհետ եւս ծալայեցնելու եմ հայրենիքին, թեկուզ մի փոքր օգնություն ցույց տալու համար։ Դուք այդ օգնությունը նաև պատերազմի օրերին էիք տեղափոխում, սակայն այդ մասին համեստորեն լռում էիք, ի տարբերություն շատ շատերի, ովքեր մի բաժակ ջուր էին տանում։ Ես գոնե այդ մասին տեղյակ եմ եւ ինքս եմ ականատես եղել։ Իլոնա, ես գերադասում եմ ավելի շատ խոսել նրանց մասին, ովքեր զոհվեցին այս պատերազմում, նրանց մասին, ովքեր վիրավորեցին այս պատերազմում։ Մենք դեռ շատ բան ունենք անելու, նրանց հիշատակը հարգելու, նրանց ծնողներին օգնելու, նրանց ընտանիքներին օգնելու, եւ ես շարունակելու եմ իմ այն գործը, արդեն ես սկսել եմ իմ գործը, այդ ընտանիքներին օգնելու, նեցուկ կանգնելու։ Բայց բնավորության համաձայն լռում եք։ Այո։ Լռելու եք մինչև վերջ։ Այդ գործերի մասին միանշանակ երբեք չեմ ընդունել առաջին գիծում նկարվել, այդ նկարները հետո թերթերում եւ դրանք լուսաբանել։ Դե դրա համար էլ մինչ օրս Արցախում շատ սիրված եւ հարգված անձնավորություն եք։ Արցախում այսպիսի մի հետաքրքիր դրվագի ականատես եղա, երբ մի պապիկ խոսում էր նախկին վարչապետի մասին եւ ասում էր, որ ինքը մեծի հետ մեծ էր, փոքրի հետ փոքր, հիվանդի հետ հիվանդ, առողջի հետ առողջ, դա շատ կարեւոր է։ Ես պահել եմ։ Դե հիմա անակնկալ։ Շնորհակալ եմ։ Պարոն Դանելյան, եւ վերջում, եթե ունեք խոսք ուղված մեր քաղաքացիներին, մեր բնակչությանը, ինչպես Արցախահայությանը, այնպես էլ Հայաստանի Հանրապետության բնակիչներին, խնդրեմ։ Եթե իմ խոսքը արժեք ունի մեր ժողովրդի համար, կարծում եմ ունի։ Ես կասեմ իմ մասին, հիմա կասեմ իմ մասին։ Բոլոր միտինգներին եմ մասնակցում եւ պետք է մասնակցեմ։ Եվ կոչ եմ անում բոլոր մեր հայրենակիցներին դուրս գալ փողոց, որովհետև այսօր որոշվում է հայրենիքի փրկության հարցը, սա ամպագորգող հայտարարություններ չէ, սա բխում է այսօրվա վիճակից։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Արցախի նախկին վարչապետ Անուշաբան Դանելյանը։